Հայաստանի Հանրապետության վարչապետը իր կոչի մեջ խնդրեց քրիստոնեաբար խաղաղությամբ այս հարցը լուծել, չէ։ Եւ վարչապետի գործելաոճը բոլորին է հայտնի, արդեն 7 տարի է Նիկոլ Փաշինյանը վարչապետ է, երբևէ թրով, սրով կամ չգիտեմ ռեպրեսիվ մեթոդներով Հայաստանի Հանրապետության վարչապետը որևէ խնդիր չի լուծել այս երկրում։ Ինչի համար նաև երբեմն շատ ու շատ շրջանակների կողմից քննադատության է արժանացել։ Հիմա մեկնաբանելու կարիք չկա, կարևոր հարցը նա է, կուսակրոն է թե կուսակրոն չէ, խախտվել է եկեղեցական կանոնագիրքը, թե չի խախտվել։ Եթե խախտվել է, ապա ինչպիսի հետևանքներ պետք է ունենա այդ խախտումը ուղղելու կամ այդ խախտումը վերացնելու համար եւ անցնել առաջ, սա է մեծ խնդիր, մեծ հարցը, թե հիմա ով ինչ հայտարարություններ է անում, այլևս ոչ տեղին են, ոչ լսելի են, ոչ էլ ընդհանրապես կապ ունեն իրականության հետ։